Ինչ հեղեղ չի առաջուտ $500 փող տվեցի, ինչ ես լացելում։ Վախենում ես լսես, որ սիրում եմ քեզ։ Հա, վախենում եմ, որովհետև ես էլ քեզ եմ սիրում։ Սարկը քշես երեխու գերեզման։ Ու եթե բաժանվեք էլ, միևնույն է, ձեր շփումը չի վերջանալու։ Ես չեմ ուզում, որ դու թշնամանաս քո երեխայի մոր հետ։ Եկամ ոչ մեկին էլ չի սպանել։ Քո Աբելի համար այնքան համաձայնվել, ասի այդ սուտը։ Ի՞նչ։ Դու աղբերներիդ քաշվածն ես, ո՞նց ասեմ, որ ընդունես, հա։ Ո՞նց։ Մի ասա ոչ մի բան։ Առաջարկում եմ քո երջանկությունը վրեժից բարձր դասես ու կրկնում եմ, Սարո, ապրես հանուն քեզ ոչ թե ընդեմ լիկայի։ Դեմ չես ես Նատալի հետ առանձին խոսում, իրար հասկանանք։